Հարգելի էջմիածինցիներ, դուք պէտք է շատ լաւ իմանաք, որ ձայնը տալով Քաղաքացիական պայմանագրի ներկայացուցչին, դուք քվեարկում էք Փաշազադեի օգտին, Նիկոլ Փաշինյանի օգտին եւ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Մենք ձեզ կոչ ենք անում մերժել թրքահաճո այս իշխանություններին եւ ձեր ձայնը տալ Մայր Հայաստանին։ Համար 4։ Նիկոլ Փաշինյանը հարձակվել է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ Ադրբեջանի պահանջով։ Եթե իրեն մնար, ապա հազիվ թե այդպիսի քայլի դիմեր, որովհետև եկեղեցուց իրեն ոչինչ չի սպառնում այն առումով, որ եկեղեցին քաղաքական հայտ չի ներկայացրել։ Եկեղեցու դեմ հարձակումը պայմանավորված է այն հանգամանքով, որ Ադրբեջանը արդեն ստանալով Արևմտյան Ադրբեջան կառուցելու համաձայնությունը Նիկոլ Փաշինյանից, ուզում է կանխել հետագա զարգացումները եւ Ադրբեջանի կարծիքով Հայ Առաքելական եկեղեցին այն ինստիտուտն է, որը կարող է հայերի դիմադրություն կազմակերպել։ Դրա համար էլ իրենք արդեն իսկ համարելով, որ վերացնում են Հայաստանի Հանրապետությունը, ուզում են հետագայում կանխել նաև այն դիմադրությունը, որը կարող է տեղի ունենալ առաքելական եկեղեցու միջոցով, այդ թվում մեր եկեղեցու միջոցով։ Այդ իսկ պատճառով չպետք է մտածել, որ սա Նիկոլ Փաշինյանի եւ առանձին հոգեւորականների միջեւ հակադրություն է։ Չպետք է մտածել, որ Նիկոլ Փաշինյանը մտահոգված է կուսակրոնությամբ, բարեվարքությամբ եւ այլ խնդիրներով։ Նիկոլ Փաշինյանը պարզապես պատվեր է կատարում եւ դա Ադրբեջանի պատվերն է ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Այդ իսկ պատճառով Վաղաշաբաթի ընտրությունը կարևոր քաղաքական ու արժեքային նշանակություն է ստանում եւ իր ազդեցությունն է թողնելու ամբողջ հանրապետության վրա։ Մայր Հայաստանը ձեզ կոչ է անում անպայման մասնակցել ընտրություններին եւ ձեր քվեարկությամբ կանխել ադրբեջանական ծրագիրը։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք!